22 տարի է ես ապրում եմ Սպիտակ քաղաքում, Թուրքի թաղի թաղամասում։ Ես ինքս փախստական եմ Կիրովաբադից։ Էս էլ իմ տունն է։ 22 տարի է ես ալամ օդի մեջ եմ։ Չգիտեմ, ինձ տուն կտան որպես փախստական, թե չէ, այդքանը ես չեմ կարա ասեմ։ Որովհետև 2005 թվին ասեցին, պետք է փող ստանաք, տուն սերտիֆիկատ ստանաք տան համար։ Հուտը հենց էլ թե ինչ-ինչ պատճառներով ես միջով հիմա չեմ հասկանում, գնացել եմ կոմիտեն, ինձ ասել են որ մարվել ա, վրոդի ես այդ փողը ստացել եմ, չեմ կարացել տուն առնեմ, ու մարվել, իրանց հետ եմ տվել։ Իսկ փախստականը, եթե ձեռին ֆինանս չկա, եթե այդ փողը ստանա, ինքը կարենա նորից այդ հետ տա։ Պարզ չի որ հետ չի տա այդ փողերը։ Հիմա պրիչին են գտել, որ իմ երեխեն ստեղ չլել։ Но мне сказали, что թեկուզ քո երեխեն բացակայալել, այն ժամանակ ելել եք 4 հոգի, իրանք կարային քեզ տրամադրեն իրոք անձի համար։ Ստեղից ընդեղ են ղարկում, ընդեղից ընդեղ են ղարկում։ Գնում եմ քաղաքապետարան, ասում են դու փախստական ես, փախստականների կոմիտեից պետք է ստանաս։ Գնում եմ ընդեղ, ասում են թե հալամ որ ժամանակ կլի որոշում է, այն ժամանակ էլ կստանաս։ Որպես փախստական ոչ օգնություն կա, ոչ մի բան։ 35,000 ամուսինս թոշակ ա ստանում, как-нибудь перебиваемся, ոչ նպաստ են տալի, ոչ հեչ մի բան, ամեն ինչից կտրված մնացած ենք այս դոմիկների մեջ նստած։ Հեսա թղթերը իմ մոտ, որ 2005 թվին վրոդի որ պիտի տային մնց սերտիֆիկատ կամ գումար տուն առնելու համար, մնց ստիպողական ասացին մնց պասպորտները փոխեցին։ Но ես իմ удостоверение семьи беженца ксероксом արել, он у меня։ Դրանից հետո ես վեր գնացել եմ Շենգավիթ, ինձ ասացին, որ քո աղջիկը Երևան սեփականաշնորհ ունի։ Գնացել եմ Շենգավիթ կադաստրը, թղթերը հանել եմ, որ մենք սեփականություն չունենք։ Այս պասյոլոկը, այս գարադոկը սարքած են ելել հատուկ փախստականների համար։ Հու կոչել են Թուրքի թաղամաս։ Եթե գաք Սպիտակ, ասեք Տաշիր թաղամաս, հեչ մեկը չի իմանա որտեղ եք գնում։ Իսկ Թուրքի թաղի մասով սաղ գիտեն, որ էդի փախստականների տեղն ա։ Մեր փախստականները շատերը թողել են գնացել, ընդամենը մնացել ենք մի 5-6 ընտանիք։ Но չգիտեմ ինչ-ինչ պատճառներով այնքան կզզվեցնեն, կարող ա մենք էլ սաղ էս հինգս էլ թողենք գնանք, որովհետև ни житья, ни бытия, ничего такого չգիտեմ ոնց անենք, ինչ անենք, կոնկրետ մի բան չեն ասում, մենք էլ հույսերներս կտրած ապրում ենք Թուրքի թաղում։ Երբ որ ես գնացել եմ կոմիտեն, իրանց խնդրել եմ, որ 2005 թվի ծրագիրը բացեն, տնամ ինչ ա կատարվում, ինձ ասել են, այնտեղ բացատրել են, որ Սահակյան Մարտիրոս Տաշիր 29-ի մարվել է։ Ես ասացի, էս ինչ ա նշանակում, ես չեմ հասկանում, մարվելը ինչ ա։ Այդ մարդը ինձ բացատրեց, ասաց, վրոդի դու 2005 թվին այդ փողը ստացել ես, չես կարացել տուն գնես, հետ ես վերադարձել, մարել ես։ Ես հիմա ինչ որ այդ բանը շատ ջղայնացա, այնտեղից դուրս եկա ու մտածեցի, որ այստեղ ինչ որ նելեգալնի, ինչ որ մախինացի գործեր կա։ Հիմա ուզում եմ ապացուցեմ տնամ, այդ ոնց ա, ինչ ա, թեկուզ չիրից դատարան, ես կապացուցեմ։